Վարդենիս խոշորացված համայնքի սոտք բնակավայրն ունի ջրամատակարարման նոր համակարգ։ 2400 մետր բարձրության վրա կառուցված 3 աղբյուրներից 4 կիլոմետր երկարությամբ նորակառույց ջրագծով խմելու ջուրը գյուղ կհասնի։ Շինարարությունն իրականացվում է սուբվենցիոն ծրագրով։ Ընդհանուր ծրագրի բյուջեն կազմել է 54 միլիոն, որից 30% համայնքի մասնաբաժինն է, 70% պետության մասնաբաժինն է։ Այս պահին թաղամասեր ունենք, որտեղ ջրամատակարարումը 2 կամ 3 ժամ է, բայց շինարարության ավարտից հետո նախատեսում ենք 24 ժամ ջրամատակարարումը սոտ բնակավայրում։ Սակավաջուր տարին սոտքում հանգեցրել էր խմելու ջրի պակասի, եղած ջուրն էլ գյուղ էր մտնում ոչ բարվոք վիճակում գտնվող խողովակաշարով, որը տեղ-տեղ բացակայում էր։ Նախկինում եղել է մետաղական խողովակ, չգիտեմ որ ժամանակ հանել վաճառել են, եւ այդ խմելու ջրերը լցվել են առուները։ Հիմա նորից մենք խողովակաշար ենք անցկացնում այդ 4 կիլոմետր հատված, որպեսզի վերականգնենք նախքին խողովակը եւ կպցնենք գործող գծի։ Խմելու նոր ջրագիծը կսպասարկի 200 ընտանիքի։ Գյուղում սպասում են շուրջօրյա ջրամատակարարման։ Ճիշտ ասած ունենք պրոբլեմ, բայց գյուղապետանը թաղթաղ լուծել այդ հարցը, մի թաղ մի անգամ ատալի, մի թաղ մի անգամ, միջև բանը ջուրը միացումներ տան։ Մի ժամով, ա, 2 ժամ են տալիս էլի, որ բոլորին էլ ջուր հասնի։ Վարդենիսի շատ ջրեք բնակավայրում էլ դարձած սուբվենցիոն ծրագրով ոռոգման ցանցն է արդիականացվել։ Աշխատանքներն այստեղ գրեթե 95%-ով ավարտվել են։ 102 միլիոն դրամ արժեքությամբ ծրագրով կառուցված ցանցի երկարությունը 2000 մետր է։ 377 մետրը ցեմենտի նավերով է, իսկ 1623 մետրը երկաթբետոնի 325 մմ դրամաչափի խողովակներով։ Դրանց վրա կառուցվել է 30 ջրթող, ոռոգման տարածքը կմեծանա, որովհետև արդեն ջրի կորուստ չի լինի։ Ցանցի արդիականացման արդյունքում շատ ջրեքում ոռոգելի է դարձել շուրջ 130 հեկտար տարածք։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։